Հարկերի մասնակիցներ, հյուրեր, նախարար և մեր պաշտոնյան հյուրեր, այսօր անցկացնում ենք 12-րդ Հայաստանի բաց առաջնությունը, որտեղ մասնակցում են թվով 300 մարզիկներ տարբեր մարզերից, Վրաստանից, Արցախից և Ռուսաստանից. Այս առաջնությունը նաև տարբերում են դրանով, որ առաջին ու երկրորդ տեղ գրաված մարզիկները կընդգրկվում են ապրիլի 7-ին 8-ին Երևանում անցկացվող Եվրոպայի առաջնությանը։ Հույսով եմ, որ այսօր մարզիկները կցուցաբերեն իրենց ավելի բարձրագույն հարթանշները և կհաղթի ուժեղագույնը։ Ձեզ մաղթում եմ ուժեղ պայքար և անվնաս։ Շնորհակալություն։